առանձնահատուկ վերաբերմունք, ուշադրություն ու ջերմություն։ Այս ամենն ակնառու է հատկապես հայկական ընտանիքներում, երբ խոսքը երեխաներին է վերաբերում։ Շուրջ 11 օր շրջափակման մեջ գտնվող Արցախը բազում խնդիրների առջև է կանգնել։ 4 ամսական Արմենը ընտանիքի առաջնեկն է, մայրը Մարտան, իր մտահոգությունների մասին առաջինը Facebook-յան կոմենտներում է բարձրաձայնել։ Սկզբնական շրջանում ճանապարհին փակվելու 2 օր հետո արդեն ճիշտ է գնել ենք եւ Տագդիր եւ Արհեստական Կեր եւ ինչու նաեւ այլ սնունդ երեխայի համար, բայց դե արդեն եւ դեղատներում չկա, պակաս կա, չի հերիքում։ Արմենի մայրը շատերի պես խոճապահար չի լինում, ստեղծված իրավիճակից ոչ թե չի նեղվում, պարզապես փորձում է ելք գտնել, կռահում էր մի օր սա լինելու է։ Չգիտեմ ինչու, երբ արդեն նրա 3 ամսականները լրացել, ասես մտածեցի, ասում եմ, պատերազմական երկրում ենք ապրում, կարելի է ինչ որ բան ներառել նրա ճաշացանկի մեջ, եւ չգիտեմ ինչու ներառեցի, օրինակ խնձորի հյութ, ադամաթուս, խնձորը եւ ադամաթուսը իրար խառնում էի, շատ էր դուրներ եկել։ Տարբեր տեսակի շիլաներ էի գնում, դե բայց ասում եմ, դեռ փոքր է, ինչքան ուրեմն արհեստական կերուտի թորվա մեջ էլ այլ ճաշացանկից բան ուտի, այսօր համոզվեցի, որ ճիշտ եմ արել, բայց դե չէի կարող մտածել, որ խնդիր կլինի օրինակ գազարի հետ, խնձորի հետ։ Հոգեբանի մասնագիտությունը ասում է շատ է օգնում, անգամ ծանոթներին է խորհուրդներով կիսվում։ Ոչ միայն հուսադրող խոսքերով, այլ նաև որդու համար նախորոք ձերբերված տակդիրներից է բաժին հանում կարիքավորներին։ Երբ որ տեսա, որ ավելի ձգվեց, արդեն 4-5-րդ օրը մայրիկներ կային, որոնք չեն հասցրել գնեն, ինչով կարողացա օգնեցի նրանց, քանի որ հիմա շրջանում ինչպես խնդիր կա կերի հետ, այնպես էլ հիմա խնդիր կա նպասների հետ, երեխան մի քիչ հետո, երևի արդեն 1-2 օր հետո կունենա խնդիր կապած եւ տագդիրի հետ, եւ արհեստական կերի հետ։ Չնայած ընդամենը 2 օրվա մանկական կատնախառնուրդ է մնացել երեխայի համար, բայց չի հուսահատվում։ Չեմ ուզում հավատալ, որ երկար կձգվի, քանի որ հակառակ դեպքում մենք լուրջ խնդրի առաջ կկանգնենք, ինչպես երեխաները, այնպես էլ մեծերը։ Հուսով ենք, շուտ կբացվի ճանապարհները, մեր երեխաները այսպիսի խնդրի դեմ չեն կանգնի։ Արմենի հայրը Մարտայի ամուսինը 44-օրյա պատերազմին մասնակցել է, 3 անգամ հրազենային վիրավորում ստացել, բայց շարունակում է ծառայությունը։ Մասնակցել է Շուշիի մոտ մարտերում, ինչպես նաև Հադրութի, Քարինտակի, ստացել 3 հրազենային վիրավորում, երկար բուժումներ ենք ստացել, մինչև հիմա էլ չի ավարտվել նրա բուժումները։ Նրա ամենալուրջ վիրավորումը դա ծնոտի, նրա ծնոտային մասն է վիրավորվել, ունենք ատամների հետ խնդիր, մինչև հիմա բուժումները շարունակվում է։ Արմենի առաջին ամանորն է լինելու, ինչ էլ լինի, ծնողները չեն ուզում աննկատ անցնի։ Ճիշտ է, ձմեր պապիկին դեռ նամակ չեն գրել, Արմենի երազանքներն ու ցանկությունները թղթին չեն հանձնել, ասում են, դեռ ժամանակ կա, կա նաև մեծ հույս, որ ձմեր պապը չի ուշացնի Արմենի ու հազարավոր երեխաների ցանկությունների կատարումը։ Նրա առաջին նոր տարին է, որոշ չափով թեկուս եւ տրամադրություն չկա, բայց ուզում ենք, որպեսզի ճիշտ անաչի հիշելու այսքանը, բայց դե ուզում ենք ամեն ինչ անենք, որ նրա առաջին նոր տարին լավ լինի, ինչպես նաև նրա այդ մեկտեղ բոլոր երեխաների, կապ չունի ինչ տարիքի են, որպեսզի այս ամանորը մեր երեխաներին բերի խաղաղություն, Արցախ աշխարհին բերի խաղաղություն, որպեսզի մեր երեխաները պատերազմ չտեսնեն, չիմանան սովը ինչ է, ապրեն խաղաղ երկնքի տակ, լինեն առողջ, որպեսզի ոչ մի երեխա այլևս ծնող չկորցնի, որպեսզի ոչ մի երեխա վատ հիշողություններ չունենա կապված երկրի հետ հատկապես։ Մարտան հուսով է, որ դժվարություններն այլևս անցյալում են, իսկ լավ օրերը առջևում։ Թող դրանք գան այլևս չգնալու պայմանով։